Այն չխմած ադվակատը հետույքն է պատրում, թե բա ընտրությունները կեղծվել են, վարչական ռեսուրս է կիրառվել, ասեմ ձեզ հետևյալը, Ավագ Պապոյան։ Ավագ Պապոյանը գրում է, այն չխմած ադվակատը ետևն է պատրում, թե բա ընտրությունները կեղծվել են, վարչական ռեսուրս է կիրառվել, անկախության հանրաքվեից հետո առաջին անգամ նախագահական ընտրություններին մասնակցել եմ 98 թվականին։ Զորամասի հրամանատարը գնդապետ Ղևոնդ Հովանիսյանը գունդը շարեց և ափաշկյարը հրամայեց ընտրել Քոչարյանին։ Չենթարկվողներին արդեն հասկանալի էր, թե ինչ էր սպասվում, դաժան էր լինելու, մի քանի հոգի փնփնթացինք, թե ընտրություններն ազատ են, ում ուզեմ կընտրեմ, մեր մարտկոցի հրամանատարը, կապիտան Սարգսյան Վալին, թե արա հո աննորմալ չեք, դուք ձեր գլխին եք սարքում, գնացեք տեղամաս սուս ու փուս ընտրեք, ում ուզում եք, ինչ եք էշ նահատակի շապիկը հագնում, շարքով գնացինք, ընտրեցինք, եկանք, դվուխ գադոշնիկ լեյտենանտներից մեկը, ազգանունը չեմ հիշում, անունը Արտակ էր, ցուցադրական չընտրեց Քոչարյանին, հետո մի քանի օր մեկու սարանում լրվելուց հետո արտաքսվեց Ալդարայի գումարտակ, երեկոյան 6-ից 7-ի կողմերը նորից գունդը շարվեց, Ղևոնդի հրամանով 20-ից 30 զինվորի տարան կրկնակի ընտրության, ես իմ ում տեղը, ես էլ գնացի, թեև հարգում էի գնդապետին, սակայն այստեղ պրինցիպի հարց էր, կակոյ պրիվետ տակոյ ատվետ, վստահ եմ գրածս կարդացողներից մեկը, ով այդ ընտրություններին հանձնաժողովի անդամ էր, կհիշի, որ կեղծված ընտրություններ ռեսուրսի կիրառում եղել են հենց այդ ժամանակ, իսկ հիմա ընդամենը կեղտոտ սրտի մխիթարանք են մանգալիս։ Ստեոպա Սաֆարյանի Facebook-յան գրառումը. Ես կամ ուրիշը որևէ կերպ չենք կարող խոչընդոտել, որպեսի Գորիսի քաղաքապետը իր դեմ հարուցված քրեական գործին քաղաքական աստառ հաղորդի։ Մեր իրավունքը կլինի դրան հավատալ կամ չհավատալը, բայց երբ հայոց բոլոր պատմական և մերօրյա ճակատամարտերում անհայտ դերակատարմամբ մեկը կլինեն Գորիսի, Քաջարանի կամ Մեղրի քաղաքապետերը, կամ նույնիսկ ես, ինքզինք փորձեն ներկայանալ որպես Զանգեզուրի վերջին պաշտպանը, որ իրենց հետապնդում են որպեսի Մեղրիի միջանցք կառուցեն, և ասողն էլ Մեղրիի տարածքային փոխանակությանը համաձայնած Ռոբերտ Քոչարյանի ուժից է, կներեք արդեն իրոք ծիծաղելի էլ չէ, պատկերացրեք, նույն տրամաբանությամբ ես կամ Տավուշեցի մի քանի երիտասարդ էլ մեզ ինքնահռչակենք որպես Տավուշի վերջին և միակ պաշտպան, վիրավորելով 100 հազարավոր հայրենասեր մարդկանց զգացումները, նույնը Գեղարքունիքի գյուղապետեր, մի արեք, ապրիլի 1-ը չէ, ոչ էլ Պարոնյանի կոմեդիայի թատրոնի թատերական ներկայացում, որքան էլ Հայաստանի և նրա տարբեր շրջանների հանդեպ առկա լինի թուրք-ադրբեջանական մեծ ախորժակ և ռիսկեր, եթե անգամ կասկածի տակ չդնենք որևէ մեկի այս թվում նշված անձանց հայրենասիրությունը, միևնույնն է, այդ աստիճան ճչացող անսահմանափակ անհամեստությունը տիեզերական ինքնամեծարումը որևէ կերպ լուրջ ընդունել հնարավոր չէ, քաղ հալածյալ լսել ենք, բայց այ գեոպոլիտիկ հալածյալ չենք լսել, հետ գրություն, այդ նույն տրամաբանությամբ, քանի որ Հայաստանի քնչական ծառայությունում Գորիսի քաղաքապետին չեն ձերբակալել քննվող քրգործերի շրջանակում, հասկանանք, որ քնիչը ստրատեգիական պետական գիտակցություն է ցուցաբերել և հանուն Սյունիքի և Մեղրիի պաշտպանության բաց է թողել, չի լինում, չէ՞։